Հոնկոնգում ազգային անվտանգության մասին նոր օրենքը մեկը մյուսի հետևից լարում է Չինաստանի հարաբերությունները միջազգային գործընկերների հետ։ Մեծ Բրիտանիան անորոշ ժամկետով դադարեցրել է Հոնկոնգի հետ արտահանձման պայմանագիրը, կկիրառվի նաև զենքի embargo։ Ազգային անվտանգության նոր օրենքը իրավական երաշխիքներ չի տալիս։ Հոնկոնգում այս օրենքի պարտադրումը միջազգային պարտավորությունների կատարման լուրջ խախտում է։ Պաշտոնական Պեկինը հայտարել է, որ վերջին շրջանում բրիտանական կողմը հաճախ է միջ մտում Չինաստանի ներքին գործերին եւ խոստացել է կոշտ պատասխան տալ։ Մենք Մեծ Բրիտանիային կոչ ենք անում չգնալ սխալ ճանապարով եւ խուսափել Չին-Բրիտանական հարաբերություններին վնաս հասցնելու սցենարից։ Պետք չէ միջամտել մեր երկրի ներքաղաքական հարցերին, այլապես Լոնդոնը ստիպված կլինի քաղել կատարվածի պատուգները։ Նոր օրենքի շուրջ միջազգային լարվածության ֆոնին իրավիճակը սրվում է Հոնկոնգում մոտ 1 ամիս առաջ ուժի մեջ մտած օրենքով բոլոր անջատողականներին, արտաքին ուժերի ազդեցության տակ գործող խմբերին սպառնում է միջև ցմահ ազատազրկում։ Իրավապահներն օրենքի խախտում են համարում նաև պաստառների գրառումները, ցուցարներն էլ պատասխանատվությունից խուսափելու համար հատուկ նշաններ եւ կարգախոսներ են հորինում։ Տարբերակներից մեկը սպիտակ դատարկ թղթերն են, որոնք խորհրդանշում են սպիտակ ահաբեկչությունը կամ այլ կերպ ասած քաղաքական ճնշումները։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։